կողմից, անկախ թե հետագա ընթացքը ինչ կլինի, պետությունը ըստ էության հարյուրավոր միլիոնների պարտավորություն է ստանձնում, որ սցենարով է ամեն ինչ գնա, պայմանավորել են, թե հանրային շահի ճանապարհով գնա։ Դուք այդ պատասխանատվությունը հիմա չեք զգում, որ ըստ էության ձեր այսօրվա որոշմամբ պետությանը և գուցե սերունդներին մի շատ մեծ պատասխանատվություն։ Մասնավոր ընկերությունից այդ պարտավորությունները փոխանցվում են պետության։ Ժողովուրդ ջան։ Հարցի շարունակություն, սա սպառողը կարող է հետագայում իր վրա զգալ, այսինքն հոսանքը թանկանա։ Շատ ծավալուն հարց եք տալի մեկ նախադասության մեջ, բայց ես կփորձեմ դրան ընդգրկուն պատասխանել էլի կարճ նախադասությամբ, առանց մասնագիտական ինչ-որ շերտերի մեջ խորանալու։ Ի սկզբանե այն ինչ որ սկսվեց և այն ինչ որ կատարվում է մեր 34 տարվա պետության մեջ, հա, նոր անկախ պետության մասին է խոսքը, Հայաստանի Հանրապետության, նման առիթ և նման իրավիճակում ոչ մեկս չենք հայտնվել։ Եվ գնալ նման քայլերի և հայտարարել, որ ճանապարհին դեպի նպատակ գնալուց որևէ ռիսկից մենք կարող ենք զերծ լինել, դա առնվազն պատեհապաշտություն կլինի։ Բայց ես, որպես Հանրային ծառայություններ կարգավորող հանձնաժողովի նախագահ և առաջիկա ժամանակահատվածում ինչքան որ կաշխատեմ այդ պաշտոնում, ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ ինձանից կախված ամեն ինչ անելու եմ, որ սուբյեկտիվ կամ օբյեկտիվ ինչ-որ այդպիսի վայրիվերումների, տուրբուլենտ ռեժիմների մեջ չընկնի երկիրը, և եթե ես տեսնեի դրա, այսպես ասած, ռեալ հավանականությունը, ես ինքս էլ վերապահումով կմոտենայի այս հարցին և նման լուծումների չէի գնա ինքս իմ որոշման մեջ այսօր։ Բայց դրա հավանականությունը կա, բայց հավանականության տոկոսը համարում եմ կառավարելի ռիսկ։